ողջույն սիրելիներս։ Տեսանյութում լուսնային բարենպաստ եւ անբարենպաստ օրերն են փետրվար ամսվա համար։ Ձեր ցանկացած ոլորտի ժամային կոդերը կլինեն մեկնաբանության բաժնում։ Ովքեր ցանկանում են տղա երեխա ունենալ, ապա հարմար է փետրվարի 4-ը, լուսնային 15-րդ օրը, փետրվարի 24-ը, լուսնային 5-րդ օրը, փետրվարի 25-ը, լուսնային 6-րդ օրը և փետրվարի 26-ը լուսնային 7-րդ օրը։ Եվ լավ օրեր են հղիանալու համար՝ փետրվարի 21-ը լուսնային 2-րդ օրը, փետրվարի 27-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրերն են՝ փետրվարի 1-ը 12-րդ լուսնային օրը, փետրվարի 3-ը լուսնային 14-րդ օրը, փետրվարի 5-ը լուսնային 16-րդ օրը, փետրվարի 7-ը լուսնային 18-րդ օրը, փետրվարի 8-ը լուսնային 19-րդ օրը, փետրվարի 10-ը լուսնային 21-րդ օրը, փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը եւ փետրվարի 20-ը լուսնային 1-ին օրը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը եւ փետրվարի 23-ը լուսնային 4-րդ օրը, փետրվարի 28-ը լուսնային 9-րդ օրը։ Մնացած օրերը վատ օրեր են տղա երեխա ունենալու համար, եթե ուզում եք աղջիկ, ապա կարող եք հետևել նաև հաջորդ օրերին։ Վատ օրերն են տղա ունենալու համար՝ փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 9-ը լուսնային 20-րդ օրը, փետրվարի 11-ը լուսնային 22-րդ օրը, փետրվարի 12-ը լուսնային 23-րդ օրը, փետրվարի 13-ը լուսնային 24-րդ օրը, փետրվարի 14-ը լուսնային 25-րդ օրը, փետրվարի 16-ը լուսնային 27-րդ օրը, փետրվարի 17-ին լուսնային 28-րդ օրը եւ փետրվարի 18-ին լուսնային 29-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են, որովհետեւ դուք այդ օրը կարող եք եւ հղիանալ, եւ տղա երեխա ունենալ, դա փետրվարի 6-ն է, լուսնային 17-րդ օրը եւ փետրվարի 15-ը լուսնային 26-րդ օրը։ Խնդրում եմ լուսնային օրերին ուշադիր լինել։ Ովքեր ցանկանում են գնան ատամնաբուժի մոտ, բարենպաստ օրերն են փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 6-ը լուսնային 17-րդ օրը, փետրվարի 13-ը լուսնային 24-րդ օրը, փետրվարի 15-ը լուսնային 26-րդ օրը, փետրվարի 16-ը լուսնային 27-րդ օրը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը եւ փետրվարի 23-ը լուսնային 4-րդ օրը։ Լավ օրեր են ատամնաբուժի մոտ գնալու համար՝ փետրվարի 5-ը լուսնային 16-րդ օրը, փետրվարի 9-ը լուսնային 20-րդ օրը, փետրվարի 11-ը լուսնային 22-րդ օրը, փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը եւ փետրվարի 25-ը լուսնային 6-րդ օրը։ Չեզոք օրերն են փետրվարի 4-ը լուսնային 15-րդ օրը, փետրվարի 7-ը լուսնային 18-րդ օրը, փետրվարի 12-ը լուսնային 23-րդ օրը, փետրվարի 14-ը լուսնային 25-րդ օրը, փետրվարի 21-ը լուսնային 3-րդ օրը, փետրվարի 24-ը լուսնային 5-րդ օրը, փետրվարի 26-ը, 27-ը, 28-ը, հետևաբար լուսնային 7-րդ, 8-րդ եւ 9-րդ օրերը։ Վատ օրերն են, որպեսզի գնաք ատամնաբուժի մոտ, ձեզ չվնասեն ձեր ատոմները, փետրվարի 1-ը այսօր լուսնային 12-րդ օրը, եւ ամենավատ օրերն են փետրվարի 3-ը լուսնային 14-րդ օրը, փետրվարի 8-ը լուսնային 19-րդ օրը, փետրվարի 10-ը լուսնային 21-րդ օրը, փետրվարի 17-ը լուսնային 28-րդ օրը, փետրվարի 18-ը լուսնային 29-րդ օրը եւ փետրվարի 20-ը լուսնային 1-ին օրը։ Խնդրում եմ լուսնային օրերին ուշադրություն դարձնել, առավել եւս ժամերին։ Ովքեր ցանկանում են պլաստիկ վիրաբուժություն անել փետրվար ամսին, վիրահատություն, այսինքն փետրվարի 15-ը լավ օրեր են, հա, բարենպաստ ամենաշատ, փետրվարի 15-ը լուսնային 26-րդ օրը, փետրվարի 18-ը լուսնային 29-րդ օրը, փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը։ Լավ օրեր են փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը,
Փետրվարի 6-ը, 7-ը, լուսնային 17-րդ և 18-րդ օրերը, փետրվարի 21-ը, լուսնային 2-րդ օրը, փետրվարի 23-ը, լուսնային 4-րդ օրը, փետրվարի 26-ը, լուսնային 7-րդ օրը, փետրվարի 28-ը, լուսնային 9-րդ օրը։ Չեզոք օրեր են, որպեսզի վիրահատություն կատարեք, փետրվարի 10-ը, լուսնային 21-րդ օրը, փետրվարի 13-ը, լուսնային 24-րդ օրը։ Եվ փետրվարի 16-17-ը, լուսնային 27-րդ և 28-րդ օրերը, փետրվարի 27-ը, լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են, որպեսի պլաստիկ վիրահատություն անեք, որպեսի կրկին անգամ չանեք։ Փետրվարի 3-ը, լուսնային 14-րդ օրը, փետրվարի 9-ը, լուսնային 20-րդ օրը, փետրվարի 14-ը, լուսնային 25-րդ օրը, փետրվարի 20-ը, լուսնային 1-ին օրը։ Եվ ամենավատ օրերն են, որ կարող ապչացնեն, ինչ որ մի բան այսօր փետրվարի 1-ը, լուսնային 12-րդ օրը, հուսով եմ ոչ ոք չի գնում վիրահատության, փետրվարի 4-ը, լուսնային 15-րդ օրը, փետրվարի 5-ը, լուսնային 16-րդ օրը, փետրվարի 8-ը, լուսնային 19-րդ օրը, փետրվարի 11 և 12-ը, լուսնային 22-րդ և 23-րդ օրը, փետրվարի 24 և 25, լուսնային 5-րդ և 6-րդ օրերը։ Ովքեր ցանկանում են կարմիր թել կապել իրենց թևին, ապա միայն հարմար է այսօր փետրվարի 1-ը, լուսնային 12-րդ օրը, լավ օր է փետրվարի 2-ը, և չեզոք օր է փետրվարի 3-ը, լուսնային 13 և 14-րդ օրը, մնացած օրերին չի թույլատրվում կապել, օգուտ չի տա։ Ովքեր ում հետաքրքրում է մատնահարդարում և պեդիկյուր, ապա բարենպաստ օրեր են, փետրվարի 2-ը, լուսնային 13-րդ օրը, փետրվարի 8-ը, լուսնային 19-րդ օրը, փետրվարի 13-ը, լուսնային 24-րդ օրը, փետրվարի 21-ը, լուսնային 2-րդ օրը, և փետրվարի 27-ը, լուսնային 8-րդ օրը։ Լավ օրեր են, փետրվարի 1-ը, 12-րդ լուսնային օրը, փետրվարի 5-ը, լուսնային 16-րդ օրը, փետրվարի 19-ը, լուսնային 30-րդ օրը, փետրվարի 20-ը, լուսնային 1-ին օրը, փետրվարի 22-ը, 24-ը, լուսնային 3-րդ և 5-րդ օրը, փետրվարի 25 և 26, լուսնային 6-րդ և 7-րդ օրը։ Չեզոք օրեր են, որպեսի այցելեք մատնահարդարման և պեդիկյուրի, փետրվարի 10-ը, լուսնային 21-րդ օրը, փետրվարի 12-ը, լուսնային 23-րդ օրը, փետրվարի 23-ը, լուսնային 4-րդ օրը, և փետրվարի 28-ը, լուսնային 9-րդ օրը։ Վատ օրեր են, փետրվարի 3-ը, 4-ը, լուսնային 14-րդ և 15-րդ օրերը, փետրվարի 6-ը, լուսնային 17-րդ օրը, փետրվարի 9-ը, լուսնային 20-րդ օրը, փետրվարի 11-ը, լուսնային 22-րդ օրը, փետրվարի 15-ը, լուսնային 26-րդ օրը, և փետրվարի 16, 17, 18, լուսնային 27-րդ, 28 և 29-րդ օրերը։ Ամենավատ օրերն են, փետրվարի 7-ը, լուսնային 18-րդ օրը, և փետրվարի 14-ը, լուսնային 25-րդ օրը։ Ովքեր ցանկանում են վարկ վերցնել փետրվար ամսին, բարենպաստ օրեր են, փետրվարի 3-ը, լուսնային 14-րդ օրը, փետրվարի 10-ը, լուսնային 21-րդ օրը, խնդրում եմ ժամային ուշադրություն դարձնեք, որովհետև օրվա կեսեր են արդեն լինում, եթե առավոտյան գնաք, արդեն լուսնային 5-րդ օրն է կամ նախորդ օրը։ Փետրվարի 12-ին, լուսնային 23-րդ օրը, փետրվարի 16-ին, լուսնային 27-րդ օրը, փետրվարի 23-ին, լուսնային 4-րդ օրը, փետրվարի 26-ին, լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են, վարկ վերցնելու համար, փետրվարի 4-ը, լուսնային 15-րդ օրը, փետրվարի 6-ը, 17-րդ լուսնային օրը, փետրվարի 11-ը, լուսնային 22-րդ օրը, փետրվարի 14-ը, լուսնային 25-րդ օրը, փետրվարի 25-ը և 27-ը, լուսնային 6-րդ և 8-րդ օրը, և փետրվարի 28-ը, լուսնային 9-րդ օրը։ Չեզոք օրեր են վարկ վերցնելու համար, որ կարող են տալ, կարող են չտալ, փետրվարի 1-ը, 12-րդ լուսնային օրը, փետրվարի 7-ը, լուսնային 18-րդ օրը,
Փետրվարի 8-ը լուսնային 19-րդ օրը, փետրվարի 9-ը լուսնային 20-րդ օրը, փետրվարի 15-ը լուսնային 26-րդ օրը, փետրվարի 18 եւ 19-ը լուսնային 29-րդ եւ 30-րդ օրերը։ Եվ վատ օրեր են վարկ վերցնելու համար փետրվարի 2-ը։ Այս վատ օրերը միգուցե որ չկողնակ ետ վերադարձնել կամ խնդիրներ առաջանալ կամ չտան։ Փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 5-ը լուսնային 16-րդ օրը, փետրվարի 17-ը լուսնային 28-րդ օրը, փետրվարի 21-ը լուսնային 2-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են փետրվարի 13-ը լուսնային 24-րդ օրը, փետրվարի 20-ը լուսնային 1-ին օրը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը եւ փետրվարի 24-ը լուսնային 5-րդ օրը։ Ովքեր ցանկանում են խանութ բացել, ապա բարենպաստ օրեր են փետրվարի 4-ը, 5-ը, 6-ը, լուսնային 15-րդ, 16 եւ 17-րդ օրերը, փետրվարի 9-ը, 10-ը, լուսնային 20 եւ 21-րդ օրը, փետրվարի 13-ը, 15-ը, 19-ը, լուսնային 24-րդ, 26-րդ եւ 30-րդ օրերը, փետրվարի 23-ը, լուսնային 4-րդ օրը եւ փետրվարի 25-ը, լուսնային 6-րդ օրը։ Լավ օրեր են խանութ բացելու համար փետրվարի 3-ը, լուսնային 14-րդ օրը, փետրվարի 8-ը, լուսնային 19-րդ օրը, փետրվարի 12-ը, լուսնային 23-րդ օրը, փետրվարի 17-ը, լուսնային 28-րդ օրը եւ փետրվարի 27-ը, լուսնային 8-րդ օրը։ Եվ չեզոք օրեր են խանութ բացելու համար փետրվարի 11-ը լուսնային 22-րդ օրը, փետրվարի 14-ը լուսնային 25-րդ օրը, փետրվարի 20-ը, 21-ը եւ 22-ը լուսնային 1-ին, 2-րդ եւ 3-րդ օրերը եւ փետրվարի 26-ը լուսնային 7-րդ օրը։ Մնացած օրերը վատ օրեր են եւ շատ վատ։ Փետրվարի 16 վատ օր է, լուսնային 27-րդ օրը, փետրվարի 18 լուսնային 29-րդ օրը, փետրվարի 24 լուսնային 5-րդ օրը։ Դե միգուցե այս օրերին բացեք խանութ եւ ինքը առաջ չգնա։ Եվ ամենավատ օրերն են փետրվարի 1-ը, 2-ը, լուսնային 12-րդ եւ 13-րդ օրերը, փետրվարի 7-ը, լուսնային 18-րդ օրը եւ փետրվարի 28-ը, լուսնային 9-րդ օրը։ Ովքեր ցանկանում են բնակարան գնել, բայց բնակարանը շենքում, եթե շենքում եք ուզում գնել, ոչ սեփական տուն։ Բարենպաստ օրեր են փետրվարի 3-ը, լուսնային 14-րդ օրը, փետրվարի 5-ը, լուսնային 16-րդ օրը, փետրվարի 22-ը, լուսնային 3-րդ օրը, փետրվարի 23, 24, 25, լուսնային 4-րդ, 5-րդ եւ 6-րդ օրերը, փետրվարի 27-ը, լուսնային 8-րդ օրը։ Լավ օր է բնակարան գնելու համար փետրվարի 20-ը, 21-ը, լուսնային 1-ին եւ 2-րդ օրերը, փետրվարի 26-ը եւ 28-ը, լուսնային 7-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են բնակարան գնելու համար փետրվարի 1-ը, 2-ը, լուսնային 12 եւ 13-րդ օրերը, փետրվարի 4-ը, լուսնային 15-րդ օրը, փետրվարի 7-ը, լուսնային 18-րդ օրը, փետրվարի 13 եւ 14, լուսնային 24 եւ 25-րդ օրերը, փետրվարի 17, 18, լուսնային 28 եւ 29-րդ օրերը։ Վատ օրեր են բնակարան գնելու համար, որ կարող են խնդիրներ առաջանալ, եւ բնակարանի հետ, երբ որ գնեք, ցանկանակ ետ վերադարձնեն։ Փետրվարի 9-ը, լուսնային 20-րդ օրը, փետրվարի 11 եւ 12, լուսնային 22 եւ 23-րդ օրը եւ փետրվարի 19-ը, լուսնային 30-րդ օրը։ Ամենավատ օրերն են փետրվարի 6-ը, լուսնային 17-րդ օրը, փետրվարի 8-ը, լուսնային 19-րդ օրը, փետրվարի 10-ը, լուսնային 21-րդ օրը եւ փետրվարի 15, 16, լուսնային 26 եւ 27-րդ օրը։ Ովքեր ցանկանում են դատական գործընթաց սկսել, ապա բարենպաստ օրերն են փետրվարի 5-ը, լուսնային 16-րդ օրը, փետրվարի 7-ը, լուսնային 18-րդ օրը, փետրվարի 10-ը, լուսնային 21-րդ օրը, փետրվարի 12-ը, լուսնային 23-րդ օրը, փետրվարի 14-ը, լուսնային 25-րդ օրը, փետրվարի 16-ը, լուսնային 27-րդ օրը եւ փետրվարի 25-ը,
լուսնային 6-րդ օրը, փետրվարի 28, լուսնային 9-րդ օրը։ Լավ օրեր են դատական գործընթաց սկսելու համար. փետրվարի 1-ը լուսնային 12-րդ օրը, փետրվարի 4-ը լուսնային 15-րդ օրը, փետրվարի 11-ը լուսնային 22-րդ օրը եւ փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը։ Չեզոք օրերն են փետրվարի 8-ը լուսնային 19-րդ օրը, փետրվարի 13-ը լուսնային 24-րդ օրը, փետրվարի 17-ը լուսնային 28-րդ օրը, փետրվարի 21, 22, 23 լուսնային 2-րդ, 3-րդ եւ 4-րդ օրերը եւ փետրվարի 27 լուսնային 8-րդ օրը։ Եվ վատ օրեր են, որպեսզի սկսեք, միգուցե եւ չվերցնեն ձեր դատական գործընթացը եւ ընթացք չլինի եւ չշահեք դատը։ Փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 6-ը լուսնային 17-րդ օրը, փետրվարի 9-ը լուսնային 20-րդ օրը, փետրվարի 18-ը լուսնային 29-րդ օրը, փետրվարի 20-ը լուսնային 1-ին օրը, փետրվարի 24-ը լուսնային 5-րդ օրը եւ փետրվարի 26-ը լուսնային 7-րդ օրը։ Ամենավատ օրերն են, որպեսզի դիմեք դատարան, փետրվարի 3-ը լուսնային 14-րդ օրը եւ փետրվարի 15-ը լուսնային 26-րդ օրը։ Խնդրում եմ, լուսնային ժամերին ուշադրություն դարձրեք։ Ովքեր ցանկանում են տեխնիկա գնել, ապա բարենպաստ օր է փետրվարի 3-ը լուսնային 14-րդ օրը, փետրվարի 18-ը լուսնային 29-րդ օրը եւ փետրվարի 26-ը լուսնային 7-րդ օրը։ Լավ օր է փետրվարի 5-ը լուսնային 16-րդ օրը, փետրվարի 7-ը լուսնային 18-րդ օրը, փետրվարի 9-ը լուսնային 20-րդ օրը, փետրվարի 11-ը լուսնային 22-րդ օրը, փետրվարի 17-ը լուսնային 28-րդ օրը եւ փետրվարի 27-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեմ, որպեսի գնեք տեխնիկա, փետրվարի 4-ը լուսնային 15-րդ օրը, փետրվարի 10-ը լուսնային 21-րդ օրը, փետրվարի 12-ը լուսնային 23-րդ օրը, փետրվարի 13-ը լուսնային 24-րդ օրը, փետրվարի 16-ը լուսնային 27-րդ օրը, փետրվարի 20-ը լուսնային 1-ին օրը, փետրվարի 23-ը լուսնային 4-րդ օրը եւ փետրվարի 24-ը 5-րդ օրը լուսնային։ Վատ օրերն են, որպեսի գնեք, որ հետո հետ չտակ այդ օրերն են։ Փետրվարի 1-ը այսօր լուսնային 12-րդ օրը, փետրվարի 6-ը լուսնային 17-րդ օրը, փետրվարի 8-ը լուսնային 19-րդ օրը եւ փետրվարի 14-ը լուսնային 25-րդ օրը։ Եթե ուզում եք որևիցե մի տեխնիկա նվիրեք ձեր սիրելին, ապա իմացեք, որ ամսի 14-ին պետք չի գնեք, այդ տեխնիկան շատ շուտ կփչանա։ Ամենավատ օրերն են գնելու համար փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 15-ը լուսնային 26-րդ օրը, փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը, փետրվարի 21, 22 լուսնային 2-րդ եւ 3-րդ օրերը, փետրվարի 25-ը լուսնային 6-րդ օրը եւ փետրվարի 28-ը լուսնային 9-րդ օրը։ Խնդրում եմ, լուսնային ժամերին ուշադրություն դարձրեք։ Ովքեր ցանկանում են ամուսնանալ փետրվար ամսին, բարենպաստ օրեր են փետրվարի 4-ը լուսնային 15-րդ օրը, փետրվարի 12-ը լուսնային 23-րդ օրը եւ փետրվարի 26-ը լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են ամուսնանալու համար փետրվարի 6-ը լուսնային 17-րդ օրը, փետրվարի 8-ը լուսնային 19-րդ օրը, փետրվարի 11-ը լուսնային 22-րդ օրը, փետրվարի 14-ը լուսնային 25-րդ օրը եւ փետրվարի 23-ը լուսնային 4-րդ օրը։ Փաստորեն փետրվարի 13-ը տրնդեզը այս անգամ լինում է ամենավատ օրերը ամուսնության համար, ցավոք սրտի։ Չեզոք օրերն են ամուսնության համար. Փետրվարի 1-ը լուսնային 12-րդ օրը, փետրվարի 18-ը եւ 20-ը լուսնային 29-րդ եւ 1-ին օրերը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը, փետրվարի 24 եւ 25-ը լուսնային 5-րդ եւ 6-րդ օրը, փետրվարի 27 լուսնային 8-րդ օրը։ Մնացած օրերը բոլորը վատ օրեր են եւ ամենավատ օրերը ընդգնում է փետրվարի 13-ը լուսնային 24-րդ օրը։ Հուսով եմ, լուսնային 24-րդ օրը կլինի փետրվարի 13-ին ուշ ժամին։
ովքեր ցանկանում են տեղափոխվել եւ բնակարանը մուտանել, ես կնշեմ միայն բարենպաստ օրերը, մնացած օրերը հիշեք, որ անբարենպաստ են։ Փետրվարի 3-ը լուսնային 14-րդ օրը, փետրվարի 24, 25, 26 լուսնային 5-րդ, 6-րդ եւ 7-րդ օրերը լավ օրեր են։ Փետրվարի 1-ը լուսնային 12-րդ օրը, փետրվարի 7-ին, 8-ին լուսնային 18-րդ եւ 19-րդ օրերը, փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը։ Եվ չեզոք օրեր են փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 10-ը լուսնային 21-րդ օրը, փետրվարի 20-ը լուսնային առաջին օրը։ Դամբես լուսնային առաջին օրերը շատ չնչին են, շատ կարճ են տևում այդ առաջին օրերը։ Շատ դեպքերում, եթե նորալուսին է լինում, այդ առաջինը լինում է մի քանի ժամ գիշեր ընդամենը։ Փետրվարի 21-ը լուսնային 2-րդ օրը, փետրվարի 23-ը լուսնային 4-րդ օրը, փետրվարի 27-ը լուսնային 8-րդ օրը, փետրվարի 28-ը լուսնային 9-րդ օրը, մնացած օրերը վատ օրեր են եւ շատ վատ։ Ովքեր ցանկանում են ճանապարհորդել, ապա բարենպաստ օրերն են փետրվարի 1-ը լուսնային 12-րդ օրը, փետրվարի 8-ը լուսնային 19-րդ օրը, փետրվարի 23-ը լուսնային 4-րդ օրը, փետրվարի 25 եւ 26 լուսնային 6-րդ եւ 7-րդ օրը։ Լավ օրեր են ճանապարհորդության համար՝ փետրվարի 12-ը լուսնային 23-րդ օրը, փետրվարի 21-ը լուսնային 2-րդ օրը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը, փետրվարի 24-ը լուսնային 5-րդ օրը եւ փետրվարի 27-28 լուսնային 8-րդ եւ 9-րդ օրերը։ Ավելի շատ լավ օրեր ունենք այս ամիս ճանապարհորդելու համար, քան վատ օրեր։ Եվ չեզոք օրեր են, որ թե ցանկանաք գնաք, եթե ոչ, ապա փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 3-ը 14-րդ լուսնային օրը, փետրվարի 7-ը 18-րդ լուսնային օրը, փետրվարի 10-ը լուսնային 21-րդ օրը, 11-ը իհարկե լուսնային 22-րդ օրը, փետրվարի 13, 14, 15, 16 լուսնային 24, 25, 26, 27-րդ օրերը եւ փետրվարի 20-ը լուսնային առաջին օրը։ Վատ օրերն են փետրվարի 4-ը լուսնային 15-րդ օրը, փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են, որ այնտեղ շատ խնդիրներ կառաջանան, փետրվարի 5-ը 6-ը լուսնային 16, 17-րդ օրը, փետրվարի 9-ը լուսնային 20-րդ օրը, փետրվարի 17 եւ 18 լուսնային 23-րդ եւ 29-րդ օրը։ Լուսնային օրերի համար ժամերը պարտադիր նայեք։ Ովքեր սիրում են վիճակախաղի տոմսեր գնել, ապա կնշան բարենպաստ օրերը միայն։ Բարենպաստ օրերն են փետրվարի 6-ը լուսնային 17-րդ օրը, փետրվարի 10-ը լուսնային 21-րդ օրը, փետրվարի 14-ը 15-ը լուսնային 25-րդ եւ 26-րդ օրերը, փետրվարի 17-ը լուսնային 28-րդ օրը, փետրվարի 21-ը լուսնային 2-րդ օրը եւ փետրվարի 27-ը լուսնային 8-րդ օրը։ Լավ օրեր են փետրվարի 19-ը լուսնային 30-րդ օրը, փետրվարի 26-ը լուսնային 7-րդ օրը։ Եվ չեզոք օրեր են փետրվարի 2-ը լուսնային 13-րդ օրը, փետրվարի 16-ը լուսնային 27-րդ օրը, փետրվարի 18-ը լուսնային 29-րդ օրը, փետրվարի 22-ը լուսնային 3-րդ օրը։ Մնացած օրերը վատ օրեր են։ Միայն խնդրում եմ ուշադրություն դարձրեք ժամերին լուսնային։ Ովքեր որ ցանկանում են սկսել նոր բիզնես, ապա բարենպաստ օրերն են փետրվարի 24-ը լուսնային 5-րդ օրը, փետրվարի 25-ը լուսնային 6-րդ օրը, փետրվարի 26-ը լուսնային 7-րդ օրը, փետրվարի 28-ը լուսնային 9-րդ օրը։ Փետրվարի 1-ը իհարկե լավ օր է լուսնային 12-րդ օրը, փետրվարի 23-ը լուսնային 4-րդ օրը եւ փետրվարի 27-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են, որպեսզի սկսեք։ Փետրվարի 2, 3, 4, 5, 6 լուսնային 13, 14, 15, 16 եւ 17-րդ օրերը, փետրվարի 20-ը լուսնային առաջին օրը, փետրվարի 21, 22 լուսնային 2-րդ եւ 3-րդ օրերը։ Մնացած օրերը
ամբարենը պաստ են սկսելու համար, բայց ժամերը նայեք, որովհետև հնարավոր է, օրինակ 22-ը լուսնային երրորդ օրը սկսում է, ավարտում է լուսնային երրորդ օրը փետրվարի 23-ին, օրինակ առավոտյան, հա, կարող եք առավոտյան սկսել ձեր բիզնեսը, այնպես որ ուշադրություն դարձրեք անպայման ժամերին։ Եթե որևէ ոլորտ չնշեցի, կարող եք գրել, միգուցե ինձ մոտ ունենամ, քանի որ բավականին շատ են, այդքանը չեմ կարող ներկայացնել։ Այսքանը սիրելիներ, կսպասեմ ձեր հետադարձ պատասխանին, եթե ինչ-որ մի բան հետաքրքրում եմ, կան բավականին բաներ կան հարցազրույցների համար, տան վերանորոգման համար, տնօրենի հետ խոսալու համար, գործարքների համար, դրամապանակ գնելու համար, վարձակալություն, բնակարանի վարձակալություն, բանկային հաշիվ բացելու համար, ֆինանսական գործարքներ նաև, եթե ուզում եք աշխատանքից ազատվել, այդ օրերը դեմքի մաքրում, ականջների ծակում, դաջվածք, խալերի հեռացում, ովքեր ուզում են նիհարել իհարկե, վիտամիններ ընդունել և մտածում եք ամպեման ճիշտ օրերին ընդունել, այդպես ծխելը թողնել, սկսել ծոմ պահել, հա, ոնց որ օրեր կան, որ պետք է օրգանիզմի մաքրում անեք, դեղորայք ընդունեք, ներարկումներ կատարեք և այլն, բավականին շատ բաներ կան, որ եթե հետաքրքրում է, մեքենա գնեք, այդպես ամուսնալուծվեք, ծանոթանաք որևիցե մեկի հետ, էպիլացիա, հոնքերի և թարթիչների շտկում, սափրվել, այսքանը, եթե ցանկանաք, էլի բաներ կան, էլի եթե ցանկանաք, կարող եք նշել, ես կգրեմ, այսքանը։